شما بردین این بار که مرنا بخبود جان هاشینه رو مچ این هرسته اون ده هدک نره از که رو بد بکنه بگردنی از گین و حیل میکین همار هرین تکن رو بد رست این زدک نره Շապատ 12 սեպտեմբեր 2015-ի երեկոյան այն ջարի Սուրբ Պողոս եկեղեցվոյ մաց գտնվող հրաբարագին վրա դեի ունեցավ Բաշնական թիմավորությունը Մեծդան Գիլ Յոգաթոյգոս նորի Սուրբ Օձություն դեր Արամարաչին Վեապար Հայրապետին։ Առաջնորդ սրբազանին Գերաշնորհ Շահի եպիսկոպոս Փանոսյանին Գողքին Վեապար Հայրապետը թիմավորելու եկած էին նաև Մահայեմի Գետրոնական Մարմնի Ադենաբեդ Վերաբադվելի Ռաֆի Մեսրլյան, Գերաշնորհ Վարուժան Արքեպիսկոպոս Հերգելյան, Քյուրի հոգևոր հայրերը Հոյիտա Բյուրոյեն, Լիբանանի Գետրոնական Գումիդեյեն և Հայկական Երեսփոխանական Բլոկի Էներգայացուցիչներ այն ջարի Կակաբեդ Գարո Փամբուկյան, Հոյիտա Գարմիրլեր Գումիդեն, Հոմենեթմեն այն ջարի Շեփորախունդն ու Սկաուտները և Հոց Պազմությունը։ Վեապար Հայրապետի ընդունել թենեն յետք ժողովուրդը ուվեցավ Սուրբ Պողոս եկեղեցի ուր նորի սրբությունը գադարեց կանոնական աղոթք։ Ապա ներկաներով ուվեցան Մուսալերան հերոսամարտի հուշարձան համալիր, ուր դե ունեցավ Մուսալերան հերոսամարտի հայրամյակի ժողովրդային դոնախմբությունը։ Դոնագադարության բացման խոսքը եւ հանդիսաբարությունը գադարեց Տամար Սնաբյան Սուրճյան, որ մեյետ Կլիփանանի, Հայաստանի եւ Մուսալերան քայլերներով հանդես եկավ Հոմենթմեն անջարի Շեփորախումբը։ Բացման խոսքեն յետք փեմ բարձացավ համասկայինի Դավի Համույթը ղեկավարությամբ Մգրդիչ Միքայելյանի, որ ներգայացուց նվակներու քեացիկ փունչմը, որուն երկի գադարումներով ընկերակցեցավ Սևան Ղարաբեդյան Աթամյան։ Այնուհետև հայկական ասկակրական երկերով ելույթ ունեցավ Հայաստանեն ժամանած ասկային երկերու մեկնաբան Հայկ Մխոյան։ Հանդիսության ավարտին Վեապար Հայրապետը փոխանցեց իր պատգամը ներգաբազմազար ժողովրդին, որոնք համալիր եկած էին Քյուրեն և Լիբանանի զանազան շրջաններեն։ Իր խոսքին սկիզբը Վեապար Հայրապետը քննադատեց այն ջարի պատասխանատուները, որոնք լծված են հայահոց այս ավանին ծաղկման աշխատանքներուն։ Նորի սրբությունը հատկապես հասավ անջարը Քյուրեն և դարիներ շարունակ հայկական քյուր մնաց։ Վերջին անգամ կհիշեմ 5 տարիներ առաջ այցելած էի անջարի հիմնադրության 70-ամյակին առիթով և ուրախությամբ նշմարեցի, որ անջարը հարցած էր հյուրաքաղաք։ Եվ այսօր 5 տարիներ հետո, երբ հարցյալ գայցել եմ և գնային շրջապատիս հայության օծում, հայության շնչով
ու հայրությամբ ներշնչող այս հյուրաքաղաքը հարցած է իրապես հայկական քաղաք։ Անդրադառնալով Մուսա Լեռան հերոսամարտին և Հայոց ցեղասպանության հայրամյակներուն վեապար հայրապետը ասավ, այս երկու ամյակները մեկ և նույն պատկամ ունին դալիք հայ ժողովուրդին. Ամուր բայեցեք ցերբահանչադիրական կամփն ու վճռականությունը։ Շարունակելով իր խոսքը վեապար հայրապետը հատկապես շեշտեց հերոսներու ու նահանգներու առանցքային թերը ասկերուգյան կներս, ապա վեապար հայրապետը ասավ. Մարդիկ ուզեցին Հայաստանն ու հայ ժողովուրդը քերեսմանել, մարդիկ քերեսման այցելեցին հնդրելու համար հայ ժողովուրդուր քրվածը նա աստանքի Հայաստան ու հայ ժողովուրդ։ Սակայն պատմությունը ցույց տուդա, թե մեր ազգը իր հերոսներով ու նահատակներով անոնց սրբազան արյունով, անոնց խոր հավատքով, ամուր վճռականությամբ ու վառ դեսքով մնաց լույս պատմության գիշերին դիմաց, մնաց մեր ժողովուրդը ըստեղծագործ, մնաց ամուր։ Անդրադառնալով Իփանանեն ներս վերջին շրջանին հաստատված Սուրիա հայերու մասին վեապար հայրավեդը հիշեցուց է, ամեն քնով բարդավոր ենք օգտակար հանդիսանալու Սուրիա հայ մեր եղբայրներուն և քույրերուն, որոնք պայմաններու փերումով ժամանակավորապես հաստատված են Իփանանի մեջ։ Մեր քույրերը ու եղբայրները այստեղ գտնվին Իփանանեն ներս։ Մենք նվիրական բարդականություն ունենք, ինչպես բուրջ ամուդի մեջ, այն շրջաններեն ներս, նաև անգարեն ներս կրգապած ընդունելու։ Սուրյահայ մեր եղբայրներն ու քույրերը և ամեն ձևով թյուրություն ընծայելու անոնց, որովհետև մեր ազգը ուր որան ըլլա, ինչ պայմաններու մեջ ար գտնվի, մեկ է իրանցյալով, ներկայով ու աբակայով, մեր ազգի ներքի միասնականությունը մենք պետք է ամեն դեր ու ամեն քնով պահենք։ Աբավեապար հայրապետը շրջեցավ ժողովուրդի մեջ, ողջունեց ներկաները, մոտեն հետաքրքրվեցավ այն ջարեն ներս ժամանակավորապես հաստատված Սուրիա հայերու վիճակով և իր օրհնությունը ու քնահանգանքը տվավ ժողովուրդին։ Իսկ Իրագի 13 սեպտեմբեր 2015-ի առավոտյան հանդիսապետությամբ նորին սուրբոծություն դեր Արամ առաջին վեապար հայրապետին, այն ջարի Սուրբ Պողոս եկեղեցվո մեջ դեի ունեցավ Սուրբ Պատարագ Մուսա Լեռան հերոսամարտի հայրամյակին առիթով։ Պատարագիչներ Լիբանանի Հայոց թեմի առաջնորդ Կերաշնոր Դեշահի եպիսկոպոս Փանոսյան, օրվան խորհուրդն ու պատգամը փոխանցեց վեհապար հայրապետը, ան իր քարոզի մեջ ասավ, թե մեր կյանքը պետք է վերածենք Խաչակետրոն կյանքի, որովհետև առանց խաչի անիմաստ է քրիստոնեական կյանքը։ Ան ասավ, թե հրաշք է հայ ժողովուրդին գոյությունը պատմության փոթորիկներու մեջ, և թե հայ եկեղեցին իր պատմության ընթացքին եղած է հայ ժողովուրդի գողքին, դառնալով մեր հայրենիքի և ժողովուրդի իրավունքներուն պաշտպանության ռահվիրան, իր խաչով պայքարելով սուրով պայքարող հայ հերոսներու գողքին։
Եգեհեցական արարողության են ետ քավադացյալները վեապար հայրավեդին առաջնորդությամբ ուղեցան դեպի Մուսալերան հուշարձան համալիր, ուր դեղի ունեցավ մադաղորդնեքը նորին սրբության ցերամ Մուսալերան հերոսամարդին ահադակներու հիշադակին։ Աբա վաշնական ներգայացուցիչները ճաշի հյուրը եղան Սուրբ Պողոս եգեհեցվո տաղական խորհրդին Կալուստ Գյուլբենգյան սրահի մեջ։